Իսկ ձեր հետ կյանքում պատահել է, որ ինչ-որ բան պատվիրեք, գա, բացեք ու զարմանաք, թե ինչ է դա։ Ուրեմն AliExpress-ից պատվիրել էի այսպիսի վինտաժ էֆեկտով սանտիմետրերի տպած երիզներ։ Ընդամենը թղթի կտորներ են։ Եկել է посылքան, բացում եմ ու զարմանում եմ, թե էս ինչ է ու որտեղից է ստացվել, որ ինձ են ուղարկել։ Իհարկե, ես բացահայտեցի ինչ է, եթե հասկացողներ եղան, գրեք կոմենտներում։ Ես պատվիրել եմ 300-ից 400 դրամանոց իր, ինձ եկել է 3000-ից 4000 դրամանոց իր։ Ես չեմ կարող վերադարձնել, որովհետև այն վաճառողը, ումից որ պատվիրել եմ, նման իրեր չի վաճառում, իսկ այն վաճառողը, ով որ ինձ ուղարկել է, ես ուղղակի տեղյակ չեմ, թե ով է, որ իրան հետ ուղարկեմ։ Այնպես որ եթե մասնագետներ կան, ովքեր օգտվում են այս սարքից, ես մեծ հաճույքով կնվիրեմ ձեզ, որովհետև սա ինձ պետք չի։ Գրեք կոմենտներում, ես մեծ հաճույքով սա ձեզ կնվիրեմ։